Բարի լույս, իմ հարգելի հետևորդների։ Ինչպե՞ս եք։ Այսօր օրը երկուշաբթի, եղանակը խառը, մռլտաց, նեղացած։ Հա, ես էլ մի կանգ առ վերև եմ իջել, որ մի քիչ խոսալով մեր Կոմիտասի փողոցները նկարելով, ճիշտ եք ներքել։ Ահա ժամանակ ունեմ էլի, ժամանակը շատ էր, դրա համար մի կանգ առ շուտ եմ իջել։ Կանգ առը այդքան հեռու չի մյուս կանգ առից։ Հա։ Դե, սիրելի հետևորդներ ջան, ովքեր ասեք հեռու եք գտնվում, կարոտել եք մեր Երևան քաղաքի, մեր Կոմիտասի փողոցները, շենքերը, ամեն ինչը։ Մի քիչ ուզում եմ նկարահանում անել։ Դե գնացինք։ Ստեղ մեր ճանապարհներն են, ավտոներն են, ես էլ աջ կողմս է։ Այսից իջնենք։ Այս եղանակն է սառն ա։ Փոշմանեցի, որ այդ ժակետ մի բան չվերցրեց։ Ճիշտ ասած, այսօրվա համար ասեց 24 աստիճան ա, երեկ 23 էր, բայց էլի տաք էր, ոչինչ։ Քան ցուրտ չէ, բայց զգում եմ, որ սառը քամի ա փչում։ Ես պատկերացնում եմ, առ երեկո տուն գնալուց ոնց եմ լինել, ժամը 7-ն եմ, համարյա 7-ն անց նոր տուն եմ հասնում։ Դե, սիրելի հետևորդներ, քիչ էլ քայլենք ամբողջ օրը, տունը չնայած տան գործն ա, պարապ նստած չեմ, էլի քայլում եմ, բայց մի քիչ մաքուր օդը ավելի լավ է քայլում, չնայած մեր Երևանի մաքուր օդն էլ խանգարվել ա, մաքուր օդ չկա, շինարարություն, փոշի, Աստված հեռու տանի, որ մի հատ քամի ա վեր գնում։ Դուք պատկերացնում եք ինչ փոշի ա վեր գնում։ Արդեն հասա, հասնում եմ իմ կանգառը, էս էլ մեր Արարատ վանքն ա։ Միշտ ավտոբուսով որ գալիս եմ, իմ նշանը էս ա, էս Արարատ վանքն ա։ Արարատ վանքին հասնում եմ, արդեն գիտեմ, որ իմ կանգառն ա, պիտի իջնեմ։ Սենց ստեղծել կարմիր լույսն ա, կանաչ պիտի տա, որ անցնենք։ Հիմա բռնեցի արդեն իմ ճանապարհը, իմ ամեն օրվա ճանապարհը։ Այստեղ արդեն կանգ եմ առնում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, արդեն հանդիպենք տունը։ Սիրելի հետևորդներ, դե մեքենան միացրած ա, կարող ա մի քիչ մեզ խանգարի, ոչինչ, ուրեմն առավոտյան շուտ ա, թեյ եմ լցրել, իրան էլ եմ լցնում, ինձ էլ եմ լցնում, սիրելի հետևորդներ։ Մի քիչ էլ եղանակը ցուրտ ա, իսկական թեյ խմելու ժամանակն ա։ Ահա, թողնենք մի քիչ սառի։ Իսկ այստեղ, սիրելի հետևորդներ, մի քիչ էս ձայնը անցնի, սիրելի հետևորդներ, ուրեմն ասեմ, որ դե երեկ սփխեչ ա եղել, երեկ Մարինեն եկել ա, իրան Էվիկի աղջիկը, բերել ա ոչխարի միս, աճար, դե աճարով փլավ են սարքել երևի, դե ինքը Էվիկը չի կարողանում միսը կտոր-կտոր ուտի, ես հիմա սենց մանր-մանր կտրատելու եմ, ձավարն էլ այդքան լավ եփված չի, նորից դնեմ իրար հետ լավ եփվի, որ կարողանա ուտի։ Էս էր իմ ասելիքս։ Ահա, այս հատ թեյն էլ կտանեմ, կտամ, Սիրելի հետևորդներ, հենց եղանակն էլ թեյի եղանակ ա։ Առավոտը շատ սառնոտ էր, որ գործից, որ առավոտյան եկա աշխատանքի։ Սա կլցնեմ ստեղ։ Սա ջուրն էլ ունենք եռացած, կլցնեմ վրա, թող մի քիչ եռա։ Այս մնացած մսերն էլ կկտրտեմ, կսարքեմ։ Սիրելի հետևորդներ ջան, դե դուք էլ սուրճ դրեք, որ միասին խմենք։ Իմ սիրելի հետևորդներ, այդ ոչխարի միսը որ կտրտեցի, ջուրը, եռման ջուրը լցրեցի վրան, եփվեց։ Տեսեք ինչքան ա բանը, աճարը լավ եփվել։ Իսկ այն վաղ ոնց որ հում լիներ, այ մարդ։ Էսա լավ, լավ բացվել ա։ Եփված ա, մի քիչ էլ եփի, միսն էլ ա լավ եփվել։ Հաց էլ կփրթեմ։ Էլի կկուտի, մի բան կհասկանա։ Ահա, մեր սուրճն էլ եփվեց, սիրելի հետևորդներ։ Դե գնանք միասին խմելու։ Իսկ մեր էս ճաշը դնենք նորից եփվի։ Մի քիչ էլ եփվի ու անջատենք, համարյա եփված ա։ Դե գնացինք։ Այ, հազիվ նստենք, առավոտվանից ոտի վրա մի քիչ նստենք, մեր սուրճը խմենք, սիրելի հետևորդներ։ Հլա սելալիքը փոխենք, տնանք։ Չէ, սպասե, պիտի իջնենք, 5-ից հետո էր էդի։ Լավ, հլա սուրճս խմեմ, հետո էդի իջացնեմ։ Դե ընդհանրապես ես տաք եմ սիրում, բայց որ ես անտեր պրոբլեմը ունեմ, ինչ անեմ։ Պիտի թողնեմ սառի, սառը խմեմ։ Սիրելի հետևորդներ, բաժակն այնքան փոքր ա, երեք կումից արդեն կոֆես պրծա։ Սուրճը, սուրճը, չմոռանանք գրական խոսել։ Հա? Անմեծը մեկը։ Չէ, որ սառն եմ խմում, բան էլ չեմ հասկանում։ Էլ այդ մեծով խմեմ, ինչ անեմ, այդ ջուրը լսեմ ոնց։ Դե, սիրելի հետևորդներ, սիրելի հետևորդներ ջան, հիմա այսօր ինչ ենք անում։ Ուրեմն հավի թոք ունեմ, հավի թոք ենք ժարիտելու։ Ջանում տնից պիտի ալուր բերեի, ստեղ ալուր չկար։ Չկա, ալուր չկա, բա որ դուց կա։ Յանում հիշում էի, որ տնիցս բերեմ, մոռացել եմ։ Շկաֆի մեջը չկա։ Որ շկաֆի։ Ստեղ, էսա տենամ կա։ Դե որ դե չկթա, ոչինչ, հիմա չկա, չկա։ Լավ տաքացրել եմ։ Երեկվա մեջ համեմունքը ցանել եմ, սիրելի հետևորդներ։ Ալյուրով լավ ա լինում, էլի։ Հեռու գնալ վրես չթռնի։ Այսքան հեռու եմ, նորից թռնում ա վրես։ Էս թողնենք կարմրի։ Օս, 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 օս։ Ներեք, քռնում սա կատաղ։ Սիրելիներ, որդներ ջան, հետո մեր փոքր բան եղավ, կարմրեց, տապակվեց, մեր հավի թոքը։ Որ ալյուրով լիներ, ավելի լավ կլիներ։ Ալյուրին, անխոր ալյուրով ավելի փափուկ կա լինի։ Այդպես էլ ա փափուկ, բայց ալյուրով ավելի շատ ա լինի։ Դե ալյուր չկար, էլի, ես ասի տնից կբերեմ մի երկու գդալ ալյուր, ա։ Էդ էլ մոռացել եմ, եկել եմ ճանապարհին եմ հիշել։ Տոխ էլ կա մնացել որ։ Հիմա, սիրելի հետևորդներ, սիրունացնելու համար մեր թոքը սոխ եմ կտրտել, կեսը տակն եմ դրել, կեսն էլ վրա։ Ոչ թե մենակ սիրունանալու համար, օրինակ ես սիրում եմ գլուխ սոխը։ Էվիկ, դու սիրում ես։ Կարաս ուտես։ Դու պրոթեզա կարաս որ։ Այդ պրոթեզը շատ ա խանգարում։ Սիրելի հետևորդներ, սա էլ մեր այսօրվա ուտեստը։ Ահա։ Շատ համեղ ա եղել, համը տեսել եմ, շատ լավ ա եղել, սիրելիներս։ Դե օրվա մեջ նորից կհանդիպենք։ Սիրելի հետևորդներ, եկա ձմերուկի ժամը։ Եկա ձմերուկի ժամը, Էվիկ ասում եմ։ Հա, պարապությունից, հա, մարդը ուտել ա ուզում։ Էտա վերջի ձմերուկն էլ չենք առնի, ծա։ Ձմերուկի ժամանակն էլ անցավ։ Էդ եմ ասում էլ, էլ չենք առնի, պրծավ։ Կառնենք։ Դե, ես շատ գիտեմ, կարող է էլ լավ հասած չլինի։ Ահա։ Էս էլ քեզ։ Էվո ջան։ Սա էլ այսպես։ Հələ մի անգամ, երկու անգամ էլ բան կանի, կհերիքի։ Սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ բոլորիցդ շնորհակալություն հայտնել, որ մինչև վերջ հետևել եք իմ հոլովակին, սիրելիներս։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեր բարի խոսքերով կոմենտ գրողներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել սրտիկ դնողներին, շնորհակալություն հայտնել, որ հենց իրենց նայում են հոլովակը, էդ էլ մեծ նշանակություն ունի։ Բոլորիդ շատ-շատ սիրում եմ, սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հոլովակին։ Ցտեսություն ձեզ։